因为学长昨天他Pagun, bianchi sanzat e geni vez. E geni lui spagun sardu, mna zaza da vizcamu, je veranu, pagun mna. Parog mna si mancuciu, bordera brun, albume sim sardu. Հոգնիկ ջութան կարկարոտ ման, ակսորներին խում լահազան, գրի ուխան, բարով մնաց։ Բարով մնան գիմեն կետել, որ կիսեցի գիծել որերեին։ Ես կտիշեմ ամեր վարդյան, Lera zungera ten čekan, ornia vline, barok mana. Oma šou anu. A sa oma šou anu. Barok mana nu in kagal. Ուսերի պարազա, ես շապ չպել եմ կեզ հազարանքալ, դեմ կեզ ծանոտ բարի ուղով, է գրավ շպի ուղայ հոյան, ես բրեմ դրգան, բարով մանակ։ Ինքս ինձնից եմ հերանում, ես կամուրժները են դակցի, ես չեմ այլու, Ես հերանում եմ, որ դավնամ, ազատ պատված դղներ բանամ, հիմա գնամ, բարով մնաց։ Մնաց բարով վերջի իմսել, կորուսնի պահելու և կարացած շուրթել։ Գիշեր անդար ձերք եվ սեմված, և կորուսնի դղները բաց, Ես պակեցի բարով մնալ։ Այսի մտի մերցիրո աշկով։ Այկը պասվել։